Արդեն տեղեկացրել ենք, որ ադրբեջանական զինված ուժերը կրակ են բացել Ստեփանակերտի ուղությամբ։ Վերջին մեկ ժամվա ընթացքում Ադրբեջանը ինտենսիվ կրակ է բացել Արցախի տարբեր ուղություններով։ Հրետակոծվում է Ասկերանի դիրքերն ու Ստեփանակերտը։ Արցախի պատգամավոր Մետաքսե Հակոբյանը նշում է. «Պատերազմ է, ավելի ահավոր, քան սեպտեմբերի 27-ին, ամբողջ Ստեփանակերտը ռմբակոծում են»։ Արցախի հանրապետության նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանը հետևյալն է ասել. «Խփում են Ստեփանակերտի վրա, թուրք է, հարձակվում է, թուրքը ինչ պետք է անի, խփում է ամեն տեղից»։ Արցախի օգտատերերը տարբեր գրառումներ են անում, նաև հրապարակում կադրեր, որտեղ երևում է իրավիճակի լրջությունը։ Սթարնյուզը բացառիկ ու նոր կադրեր է ներկայացնում ձեզ։ Որ տարակացրեք։ Սաղոթը բեսպիլոտնիկն է։ Ժողովուրդ տարակացրեք։